Եվ նորից բարև բոլորին, ես արդեն 6-րդ սերիանա, ֆինալնի, վերջի վիդյոնա, որտեղ խաղում ենք Bitmadriad, անցած վիդյոում մենք հասանք, բան, պլատինա 2, միանգամից ձոլտայից հանեց պլատինա 2, ես զարմացել էի, ու մեզ տվեց էմոցիան, ես ծափը, ուրա, այսի տվեց, դե խաղը սկսենք ու վիդյոն միացնեմ. Այն ես ուժի բան առա, ձենքը ու վիդյոն շարունակեցի։ Էլի երևի թե երկու կատկան ենք խաղալու։ Մյուսը արդեն լինելու է Կարելևսկի Բիտվայով, ԿԲ ռեյտինգով։ Դեա կրիսը հեյնը։ Մգորում է, ոնց, չէ ասենք։ Եման դնա եմ ուշադրություն դարձեմ, թե ստես, մի օքի է, սա վրա արժի միանքից հարց վել է, արես աղջ, արե նապաստակի դեմք ու դու ծարա սրան, նապաստակի դեմք հա չէ, հլստե, եվ իսենց հանեմ կարող այդը դրուզի է դաբավիթյանի, Հուրոտ լավ այրկու ոգին ես մի ոգին ունում բանը դեմ են մնացել G18 գլոգ 18 չմերնեք նայ վրենքի անգ չեն թողի ու չեն կան սյա մերա լսի եսի մերա առատ էտո ես ձե ես գլոգի ձենը միքի ճիչասն են էլի արա շանս բարցրը ծենտրալնի վորվը տսվա Foster. Money Foster? Oh. It's really Foster. Now it is Carver Bonding. Examut. As in, I guess that this inch and gone. Yep, I'm not this. My voice could check away, listen to us. This is from Hate the Young. Մուզում կշուրտ ամ, ենց լավ, այարը սաղթը, սաղթարը վարա, ուրոդը, բարև, կեզ պասում այդ բոտ, այս սրան նորից վեկալան, բայց սվան չի նեղվի։ Երկու ռոնդ արդեն վեկալը չինք լավը։ Չյան ավեմ չեմ ուզում վեկալեն, իկ պանրավալ վեկալենք, որ կարնամ համ հեռու կրակեմ ավեպան։ Ապ միատ պատ, արա սպասի խի եմ բանանում, թոլը, շերկոտ ավելովը պատ արնեմ մի անգամից։ Ես ժետոն չիկը միշտ վեկալ եք ձերեք, որ բիտվան ատրիատ եք խաղում։ Սեց որինեք մի էրկ մնում է մոտը, դե էրկու ատիկ պատ է սարնում, էտ լավա։ Գնաց։ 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 Երկու օքի գնացին։ Գնաց։ Վնենք անք չկարայք եք, հինա, չնոպ ես, սյո, խարոշ, վեկանանք, սյո, սպարվոլը լավ ես ենք խարայք, զուր ու բան ես, ես խաղալու ժամանակ, որ պարավալ եմ վեկալում, հիմնականը, որ մոտս 4 պրիցել արդում էդ ժամանակ, Հետո որ ուրինակ ավեմ բան, ընդե եսկեզ բանմա, որ կտում եմ, ասմ եմ հալավ է եսկեզը վեկալեմ, ավեմ է վեկալեմ։ Տենց եմ անում, որ բան լինի էլի, որ ուրոնը շատ լինի, բան լինի, բայց պատնել ապետք։ Հել նայ,
սաղաց ու ուրոն չստացա, բայց սովորականը որ թռնես ուրոն էր ստանալու։ Խի է, այս կես կարա, մոտները զգուշ պտի լինեն։ Սանգեք, որ այս կես ունեմ, սյո ապը մենք զգուշ պտի լինենք։ Ես դրոպը տենում եմ, թեսի լուտը լինի, ես դրոպը նա հենա։ Գնաց, ես տեսի ավ, ու կրինք։ Այդ էլ ձեն է ինձ զզվցրեցի մարև ուժը։ Աստեղը տվեց, տվեց։ Չէ, երկու հատ չէ, մի հատ տվեց։ 8-րդ հաղթանակն է, 8-րդ, եթե պտի մյուս ռաունդը չկրվենք։ Լավ, երիտե խաղը սկսենք ու շարունակ եմ։ Ձենք արդեն առա ու վիդյոն միացրեցի, 50 անգամ նույն բանը։ Ինչ, ես ինչ էր, վրատ այդ մազայիտ մեջ պրուժին ես դրե արա, ես ենք ինչ էր լնում, բանի վրա որ թռնում եք է, որո, բոտեն ռևալվերից կա, տեղտի գանք, ես ես կոմը նայմ եմ, կելը մտի մտի, հելի, լսրան, բոտ արա լրիվ, դա չէ, դա դրանք թրնեն է, դրանք էլ տեղ չունեն է, դի պտի թրնի մենակ, հա մեկը, հա անցած վիդիոյում ոնց էր ասեցի, որ պինգվինը տվեց, արա, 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 չէ, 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 մերնես, չէ, մերնես, արա վերևն է ուրոդը, հատեք եք պատ դրեմ բուժվում, եկավ, եկավ, արա, խարոշ, լավնա, լավն ես, միատ պաուզը դրեմ, ստեղ խաղը մի պաուզը տվեցի, մի այլ տեպի կանխեց, մի այլ բան արեցի, դզեցի, ու նմա ստուծելի չսախան, մի ակավա նման, հինա արա վերևը, մերավ եսի գնաց, հիմա թոնին աման եվ որ ես եմ կրիշին հել եմ ինձին նոգում են է ջանում, արա կու, հասի, խարոշ, լավնա, եկ եմ ապ ծամպ տանգելի խաղացողներին, ես մի ակաունտում առաջի էմոցիանա, մոտավորապես ին, արում ապես սրան առաջ տարը սրանք, առես իտ բանա, մոտս փող չկար, լավ է, առաջը ռանդում տես, ապ կես սրա գլխի հետ ինչ էր լնում, սա թրվրում է են բանի ձեն մեր գալի, են առում է ինչա, բակրշկիքին, վեն թրնված վերևա թրցնում է, դրա ձեն ներգալի չոտքի, ոմը ոտնեյան, արա հետև ներս է, կելել է, գնաց, գնաց, ձրեն մի թայովրա,
du es? Vai es cu urro di mega. Hassi. Hassi oder? Schut karro, schlafna. Si welche Ort machst na ich schatz nem. Es wir Rubrika na arte porzen mu khagalenk Karalevski bitva. Ամեն վիդեոյում մի հատիկ կատ կա, կամ եթե ես դեբիլ եմ իմ արև, ես, նրանք մի ասում եմ, ես դեբիլ եմ, գիտեմ, նրանք ինչ, սպասիբա, խի, Ոչ մերն է։ Վայ ես կուտտա վար։ Ես կես չա, ես մեմ ես կես անում եմ չա։ Եկսը մութ չարն էի։ Չ մերն եք էլի արա։ Իրեք իրեք եք։ Իրեք վսը իրեք։ Կյալը ոնս չտեսավ։ Կրոզավ անի։ Տեսավարը, ուղարկի, ուղարկի արա դրան, լավնա, հենա, խարոշ, նատ լայք դնեմ, երկ ոգով մի ոգու դեմ եք մնաց է, հետև ներետ, ասի չէ, արա ես ես վրիվայրը իշկը, համարի երկու տարի է գիտեմ, առաջի անգամ չի, հանեց, ահա, բրոնիկ ջարդելա սրա, սա ոչխարի բանը, բրոնիկ ջարդելա, կեզ դենամ չմերնս, նենց հարա, որ պրծնենք ես ռուբրիկան, գոնե լավ պրծնենք, հաղթանակով պրծնենք, ահա, խարոշ, ես ռուբրիկան վերջանումա, արդեն հաջորդը լինելու է բանով, արդեն լինելու է անում ինչա, արդեն լինելու է Կարելևսկի բիտվայով, լինելու է էլի վեց վիդյո, սկզբից սոլո, դուո, սկվատ, ռանդոմ, ու ռանդոմ, սոլո, դուո, սկվատ, դենց ենք խաղալով, հետո էլի նորից, սոլո, դուո, սկվատ, ու հետո արդեն մյուս ակաունտում ենք անելու, այս ինչ ուզ բանի, այկ եք եսը վեկալ ենք, կարող բացենք նապաստակը տա, լիկ բանան ենք վրցնեմ, չեմ ենք ես իվանդր թուրկ էր, յատ է, 11 հետ, այլակ է, ես աստե ես բան բանցում է են մի ականտում ու նապաստակը տվեց, ես զարմացել է աստի ոնց է նապաստակը տվեց, են են մորացել է, որ ստե նապաստակն էլ է բանանում տալի, դե ինչ ես ռուբրիկան վերջանում է, եսի վերջի բաններ վեցերոթը, մյուս արդեն լինելու է բիտվա ատրետով, դե ինչ հաջողություն